Փետրվարի 11-ին ոստիկանության Շենգավիթի բաժնի աշխատակիցները օպերատիվ տվյալներն իրացնելիս գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության Շենգավիթի բաժինն են բերման ենթարկել 1987 թվականին ծնված Սամվել Աղաբեկյանին և 1991 թվականին ծնված Մուշե Հովանեսյանին։ Ոստիկանությունում Աղաբեկյանը տվել է խոստովանական ցուցմունք, որ Մուշե Հովանեսյանի հետ նոր Խարբերդ փողոցի տներից մեկից գողացել է կենցաղային տեխնիկա։ Բացի այդ, օպերատիվ տվյալներն իրացնելիս ոստիկանության ապարանի բաժնի աշխատակիցների հետ համատեղ Հարթավան գյուղի հեռախոսակայաններից մեկից մալուխ գողանալու կասկածանքով բերման է ենթարկվել 1974 թվականին ծնված Արման Խոջոյանը։ Նա խոստովանել է, որ ինքն է կատարել նշված գողությունը 1984 թվականին ծնված Հենրիխ Դավթյանի, Սամվել Աղաբեկյանի և Մուշե Հովանեսյանի հետ։ Ձեռնարկվում են միջոցառումներ էր Հենրիխ Դավթյանին հայտնաբերելու ուղղությամբ։ Սամվել Աղաբեկյանը և Մուշե Հովանեսյանը կալանավորված են, Արման Խոջոյանը ստորագրությամբ բաց է թողնվել, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 19-ից 20-ը ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 10 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 15 և խարդախության 6 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 և գողության 3 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 11-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Որպես հանայտ կորած որոնվում է Գյումրի քաղաքի բնակիչ 2001 թվականին ծնված Քրիստինա Գարիկի Խաչատրյանը, որը փետրվարի 17-ին ժամը 8-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Քրիստինա Խաչատրյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մուշի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 0312 385 54 318 61 102 հեռախոսահամարներով։ Որպես անհետ կորած որոնվում է Երևան քաղաքի բնակիչ 1936 թվականին ծնված Այսիա Արմենակի Սարկիսովան, որը փետրվարի 15-ին ժամը 10-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Այսիա Սարկիսովան ունի հիշողության կորուստ։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 440202 420202 442090 հեռախոսահամարներով։ Փետրվարի 20-ին մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին ընդառաջ ծրագրի շրջանակներում Ավետիք Իսահակյանի անվան գրադարանում տեղի ունեցավ արձակագիր, հրապարակախոս, ոստիկանության վետերան, պաշտոնաթող գնդապետ Էդուարդ Խաչիկյանի և արևը մայր մտավ Լուսաբացին գրքի շնորհանդեսը։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի գրողների միության նախագահ Էդուարդ Միլիտոնյանը, գրքի խմբագիր ԵՊՀ Հայոց լեզվի պատմության ամբիոնի վարիչ, բանասիրական գիտությունների դոկտոր Ռուբեն Սակապետոյանը և գրչակից ընկերներ։ Հեղինակը մեզ հետ զրույցում նշեց, որ այս ստեղծագործության հիմքում իրական փաստերն են։ Կարծես թե Մուսա լեռան նույն պատմությունը, այն Մուսա լեռում երևի ճակատագիրը ավելի բարի հաճ գտնվեց, նա ֆրանսական նավերը վերցրեցին հերոսներին, իսկ սեղ ավելի շատ ողբերգություն եղավ։ 20-ին որ պաշտպանվեցին և 20-ին որ անց տղամարդիկ դուրս եկան կռվով, իսկ 4500 հոգի կին և երեխաներ, որոնք ապաստանել էին Սև լեռում, դարձան գերի և բռնեցին գաղթի ճանապարհը։ Ցերեկույթի ընթացքում վեպից հատվածներ կարդաց դերասանուհի ասմունքող Գայանե Սամվելյանը։ Տեղեկատվություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Ինչպես ստանալ անձնագիրը քաղաքացիություն ստանալուց հետո։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու և դրանից հետո անձնագիր ստանալու գործընթացները միմյանց հետ փոխպայմանավորված, սակայն առանձին գործընթացներ են։ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն շնորվելուց հետո անհրաժեշտ է դիմել անձնագիր ստանալու համար։ Անկախ այն հանգամանքից Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու դիմումներն անձը որտեղ է ներկայացրել, անձնագիր ստանալու համար պետք է դիմի Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչություն։ Բացառություն է սահմանվել Լիբանանի Հանրապետության, Սիրիայի Արաբական Հանրապետության և Իրաքի Հանրապետության քաղաքացիների համար։ Վերջիններս Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալուց հետո անձնագրերը կարող են ստանալ նշված պետություններում գտնվող Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայություններից։